Փաշինյանը Facebook-ում գրեթե ամեն օր ձեռքով սրտիկներ է ցույց տալիս, դուք դա ձեզ վերագրում եք և որքանով է լուրջ երկրի ղեկավարին նման բաներ անելը։ Չէ, էդի ես չեմ սիրում։ Ձևեր մի թափի, եթե դու իրականում էդի չես սիրում։ Այդ դրանք լրիվ ձևեր թափելու տարբերակներ են։ Տղամարդուն վայել չի։ Ախ, էդ չեմ հասկանում, էդ ինչ բան է ասում վրանում, էդ չեմ հասկանում, էդ ինչ տարում, դու բացատրես ինձ։ Էդ բան ես չեմ հասկանում, չեմ հասկանում։ Էդ ինչ բան է։ Սրտիկ անում, ասում է սիրում եմ իմ ժողովուրդը։ Ինչ անա։ Ինչ սիրի համար, դե ինչ սիրի։ Չագուդով են խփում այդ։ Ախում նա մոլի խփել մի հատ։ Սա Ղարաբաղ քար քանդայցն, մեր քրիստոնյա ազգին, մեր ժամերը քանդում են։ Էդի համար չեն մտածում բա։ Մի հատ թողած ինգեր Ալիև, դու մենք աղբերներ ենք։ Ուրախ ես տենց բաներ անում։ Դու մի հատ ասել, մի հատ զեն անը, որովհետև չի կարող ասել։ Հնար չկա որ ասի։ Չէ։ Խաբում է ժողովրդին։ Փաշինյանը խաբում է ժողովրդին։ Հա։ Բա ինքը լուրջ մարդ չի ախր։ Ինքը գիտես ինչ։ Մի հատ փոքր սենց գյուղապետը մի քիչ լավ է հնչում, գյուղապետը նորմալ մարդիկ են նստում։ Մի փոքր մասնիկի մարդ պիտի ինքը կայնացնի, ինքը հասկանար։ Ինքը եթե հայրենի դեմը կանգնում է, ինքը իրան հարց տա, ես ով եմ, տնաս այդ հարցին ինքը պատասխանում է։ Սրտիկը որն է, էլի ասենք, այսօր ես չեմ տենում, էլի տես հետաքրքիր բան։ Սրտիկս որն է, ուրիշ բան ցույց տա։ Դրոշ բարձրացնի, Արարատ լեռան նկարները բարձրացնի, ցույց տա, ոչ թե սրտիկ, սրտիկս չեմ տենում ես։ Ինչա նշանակում էդի։ Սրտանց տալով եմ երկիրը ձեզ, էդի Ադրբեջանին ա ցույց տալիս, սրտանց լրիվ տալով եմ։ Պատկերացրու չէ, ան իրա կնիկն ա մեկ-մեկ ասում, ովքեր ունեն 2500 դոլար, թո գան ինձ մոտ։ Այտենց արտահայտություն է, կարդացել եմ։ Հարևանուհիս էլ էր կարդացել։ Մեկ է գոռում, այ դա արի, արի մի րոպե, հələ տես ինչ ա գրե։ Ովքեր ունեն 2500 դոլար, թո համենան ինձ մոտ, էդ ինչ արտահայտություն է։ Այսինքն, եթե ես անգրագետ եմ, խոսքի օրինակ, ես ինչ կմտածեմ։ Թող գրի ճաշի եմ հրավիրում, ճիշտ է։ Ոչ թե ինձ մոտ եկեք։ 2500 դոլարով ինձ մոտ եկեք։ Էդ ինչ ա նշանակում։ Չենք հասկանում։ Իսկ այդ Facebook-յան սրտիկները իշխանությանը վայել պահվածք ա։ Բոլորովին։ Բոլորովին։ Էդի ցուցադրական մոմենտներ ա։ Թուրքերի համար է հանում սրտիկները, մեզ որ սրտիկ պետք չի։ Մենք այդ սրտիկի կարիքը չենք զգում։ Ինքը աննորմալ է սրտիկ ա ուղարկում թուրքերին, ազերբայջանցիներին, թուրքերին։ Բայց այնքան լավ հոխորտալ իր ժողովրդի վրա, բայց որ տենում ես ազերբայջանցու դեմ ոնց ես էս կռացած, խեղճացած թուրքի դեմը։ Սրտիկներ ա անում։ Չես ամաչում դու էդի սրտիկ անելու բանա։ Ինչ սրտիկ։ Ժողովուրդը ծոված լացում է, դու սրտիկ ես անում։ Ումն ես անում սրտիկ։ Ում համար ա քո սրտիկը պետք։ Ում համար ա։ Ախ, ում համար է, իրա համար ա։ Ինքն իրա համար, ով պիտի անի իրա սրտիկը։ Իրա կնկա համար ա։ Իրան ինչ սրտիկ։ Որ ղեկավարն ա տես բան արել։ Խորոված փարթի ես անում, ամեն մի խորոված կտոր 2000 մանեթ ես ծախում, 2000 դրամ ես ծախում։ Էդի։ 6000 ես ծախում։ Էդի ինչ փարթի ա։ Ես չեմ հասկանում, էդի ինչ կապիկություն ա։ Էդի ինչ ա։ Ումն ա դա դուր գալի։ Ինչ չի թվում, որ էդի, այն չունե, որ մարդը չի կարա տենայել, բերնի ջուրն էլ էդա չի կարա առնի, բալաց։ Մարդիկ օրվա հաց հազիվ են հայթայթում։ Շատ մարդ իմացան ջրի էր, գնացել էին այնտեղ։ Բայց տեսել են գները մի բաժակ կոֆեն 1000 դրամ։ Այսինքն, այդ տարել ես փող աշխատես, այնքան փող ես տվել, հիմա տարել ես մարդկանց կաշինքեր ես։ Ինչ աշխատել։ Մարդիկ ոնց է թան առնեն ուտել։ Երբ չունեն դրա, ունեն ախորժակ, բայց հնարավորություն չունեն։ Որտե՞ց էթան առնեն ուտեն, յանի էդ ինչ բաներ ես սարքում, ամոթ ա, տենց բաները Վայել չի ղեկավարին, վայել չի։ Մենք չենք տեսել, 74-5 տարեկան եմ, ես տենց բաներ չեմ տեսել։ Քանի հատ ղեկավար եմ տեսել, բայց սենց բաներ մենք ինքներս էլ ենք աշխատել։ Սենց բան չենք տեսել։ Հա, տեսել եմ սենց ինչ որ բաներ անում, կամ վարչապետ մարդ, այդ որ մի նախագեքին ես տեսել դու, հելնում հեծանիվ քշի, պերաշկի ուտի, արա ավտոբուսի մեջ պերաշկի ես եթում, եթում ես տունը դաչդ եղնիկի միս ես ուտում, խորովածով, ես իմ խաշլամեկով, ուր եթում ես բիբար ես կրձում կլուբնիկի, արա մարդ ես, արա քեզ մեկ քիչ ղեկավարի պես պայի, սրտիկ ես անում, ծաղիկ ես բաժանում, հեծանիվ ես քշում, ով ես դու, արա, քեզի բերինք փոշմանանք, բայց ոնց բերել ենք, այնպես էլ քեզ կտանենք։